Aristella. Aristella ասում է։ Aristella տես քեզ ինչ եմ անելու։ Առաջինը, ինչը չյովա, շյով չի։ Երկրորդն էլ քեզ մի հատ նորմալ պահի։ Եղավ։ Դու ինձ պետք է ասես, ես ինչ անեմ։ Էդ ինչ ձև ես խոսում։ Մի հատ նորմալ խոսա։ Ուրեմն դու ինձ մաղ համբարձումից ասում ես նորմալ խոսա։ Լավ, լավ։ Aristella. Ոխ։ Գերար տուտուց։ Ստալունյան։ Ո՞ր է բակավիկներդ։ Ո՞ր է դուշերդ։ Փուֆ, համբարձում։ Փուֆ։ Երկու աչտանգի է սերտվ է դուխը թելել է պատատվել է բգիտարը։ Ավելի լավ է ուղեղը տատարին աժողնի զալ։